Ինչքանով դիտորդական առաքելությունը ձեզ հնարավորություն տվեց այլ տեսանկյունից նայելու տարբեր հարցերի ու հատկապես եթե մենք այս ամբողջը տեղափոխում ենք նաև հակակոռուպցիոն դաշտ։ Սենյակում կայացվում են որոշումներ, որոնք պիտի ծառայեն համայնքի զարգացմանը։ Ձեզ դիրքավորել եք որպես նախ եւ առաջ երիտասարդ, հետո նոր արդեն կին։ Դու ընկալվում ես որպես անփորձ, էնտուզիազմով երիտասարդ, ով եկել է ինչ-որ փոթորիկ անելու։ Խմբագրված իրականությունը ավելի է դարձնում անհասանելի այդ պատմությունը այն իրականությունից, որի մեջ մենք ապրում ենք։ Ավագանու անդամ լինելը չեմ համարում մեծ քաղաքականության մաս, ես համարում եմ դա համայնքի համար կամավորություն, եւ գուցե այս քվոտավորումը նաև նպաստեց, որ եղան առաջարկներ։ Ինչպես ստացվեց այդ քաղաքական առաջարկը, ինչպիսի տեսք ուներ։ Քվոտավորման ուղղված ոնց որ գործողություն է, եւ պարտադիր իրենց հետևում պիտի լինի մարդ, տղամարդ, ով իրեն մղել է այդ որոշմանը։